Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում քննվող քրեական գործով իրականացված քնչական եւ դատավարական այլ մեծածավալ գործողությունների, ինչպես նաեւ ոստիկանության աշխատակիցների հետ համատեղ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել են Երևան քաղաքի 27-ամյա բնակչի կողմից կատարված հանցագործությունների մի շարք հանգամանքներ։ Քննությամբ ձեռքբերված փաստական տվյալների համաձայն 27-ամյա երիտասարդը տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքի ձերկված լինելու պայմաններում 2021 թվականի մայիսի 24-ին վարել է առանց հաշվառման համարանիշների Mercedes մակնիշի ավտոմեքենա, ինչի արդյունքում այն կանգնեցվել է ոստիկանության աշխատակիցների կողմից և կազմվել համապատասխան արձանագրություն։ Բացի այդ, ոստիկանության աշխատակիցները ստանալով օպերատիվ տեղեկություններ 2021 թվականի հուլիսի 29-ին ժամը 23:00-ի սահմաններում մոտեցել են Երևան քաղաքի Երաչյա Քոչար փողոցում գործող բենզալցակայանի մոտ կայանված 27-ամյա երիտասարդի կողմից վարվող Mercedes-Benz մակնիշի ավտոմեքենային և օրենքով սահմանված կարգով ներկայանալով նրան պահանջել են իջնել ավտոմեքենայից։ Երիտասարդը չի ենթարկվելու ոստիկանների օրինական պահանջին, իր կողմից վարվող ավտոմեքենայով դիտավորությամբ հարվածել է ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակցի ավտոմեքենային, նրանց հասցեին հնչեցրել բռնության գործադրելու սպառնալիքներ, ավտոմեքենան վարել ճանապարհին կանգնած ոստիկանության աշխատակիցների ուղղությամբ իրական վտանգ ստեղծելով վերջիններիս առողջության համար։ Իրականացված անհետաձգելի միջոցառումների արդյունքում երիտասարդը բերման է ենթարկվել և անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է գործարանային արտադրության սառազենք հանդիսացող որսորդական դանակ։ Ձեռքբերված բավարար ապացույցների համակցությամբ 27-ամյա երիտասարդին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 243.1 հոդվածի 1.1 մասով, 185-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով, 316-րդ հոդվածի առաջին մասով և 235-րդ հոդվածի 4-րդ մասով, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։